Արաբկիր համայնքի Սուրբ Խաչ նորակառույց եկեղեցին բազմամարդ է։ Համայնքի բնակիչները մասնակցում են տոնական պատարագին, իրենց հետ խաղող են եկեղեցի բերել և կհամտեսեն միայն պատարագի ավարտին, երբ քահանայի ձեռքից հաղորդություն կստանան և քաղցրահան միրգը կօրհնվի խաչով ու աղոթքով։ Մեր եկեղեցին մի մեծ տուն է մեր համայնքի համար, և գնալով այն տունը ինչպես է լինում, որ զավակներ, հետո թորներ, ծորներ, այդպես կամաց-կամաց ինքը հիմնված է ժողովրդի սիրո վրա, Աստծո սիրո վրա է հիմնված։ Եվ այդ սիրո համար ոչ մի ճիգ չեն գործադրում, Աստված ոնց որ այսպես օգնում է համայնքի աճի համար, փառք Աստծո։ Քահանան շարական է երգում և հետո մեկնում խաղուղի օրհնության հոգևոր խորհուրդը։ Աստվածածնի վերափոխման տոնը նաև բոլոր մայրերի տոնն է։ Բոլոր ծնողների մաղթանքը նա իրենց երեխաներին նախ լինեն առողջ, հավատքով, աշխարհին խաղաղություն։ Երբ որ աշխարհին խաղաղություն, ինձ թվում է բոլոր մայրերը հանգիստ կլինեն։ Ընդամենը մի քանի տարի առաջ ազգային բարերար Լուիս Սիմոն Մանուկյանի հովանավորությամբ կառուցված եկեղեցին այսօր կայուն համայնք ունի։ Նորակառույց եկեղեցին օրորի զորանում ու երիտասարդանում է նոր ու գիտակից հավատացյալներով, ասում է քահանան։ Եկեղեցում արդեն տիկնանց և երիտասարդաց միություններ են գործում, որոնք ակտիվորեն ներգրավված են համայնքի հոգևոր կյանքի զարգացմանը։ Սոնա Խաչատրյան, Մեսրոպ Ավետիսյան, Եկեղեցական կյանք։